Բարի երեկո, դուք դիտում եք Բացհարթակ, այսօր իմ հյուրը Հայաստանի ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լիլիթ Ստեփանյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ այսպես, ձեր նախկին երկու թիմակիցները հայտարարել են հանրապետության վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացի մասին։ Վարչապետի իրենց թեկնածուն Էդմոն Մարուքյանն է, Հովիկ Աղազարյանը հայտարարեց, որ սա գեղեցիկ հեռանկար է։ Խնդրեմ մեկնաբանեք։ Շնորհակալ եմ հրավերի համար, անդրադառնալով իմ երկու եւ մեր նախկին երկու գործընկերների այս կարևոր նախաձեռնությանը, ասեմ, որ քաղաքականությունը միշտ չի, որ գեղեցիկ է եւ ես ցավում եմ, որ այդ պատկառելի տարիքում գտնվելով եւ այդքան երկար տարիներ քաղաքականության մեջ լինելով, այնուամենայնիվ նրանք դեռ որոշ քայլեր դիտարկում են ոչ թե Հայաստանի Հանրապետության շահի տեսանկյունից, ոչ թե քաղաքացիների վստահության տեսանկյունից, ոչ թե այս կամ այն կարևոր խնդիրը լուծելու տեսանկյունից, այլ գնում են գեղեցիկ քայլերի հետևից։ Բնականաբար սա նրանց ձևակերպումն է։ Ինչ վերաբերում է Էդմոն Մարուքյանին, ապա ես կարծում եմ, որ Էդմոն Մարուքյանը որպես քաղաքական գործիչ 2018 թվականին արդեն որոշակիորեն ցույց էր տվել իր քաղաքական նախասիրությունները եւ թերևս Էդմոն Մարուքյանը ունենալով կուսակցություն եւ բուռն քննադատելով իշխանություններին, այնուամենայնիվ ընդունեց Հայաստանի Հանրապետության վարչապետի հրավերը եւ դարձավ Հայաստանի Հանրապետությունում հատուկ հանձնարարություններով դեսպան, սրանով իսկ նա քանդեց իր կուսակցությունը չթողնելով քարը քարի վրա եւ հասկանալի է, որ պետք է փնտրի այժմ ուղիներ եւ այսպես ոգևորված երեխայի բերկրանքով սպասում է, որ Հովիկ Աղազարյանը եւ Հակոբ Ասլանյանը իրեն պետք է դիտարկեն վարչապետի թեկնածու։ Եթե նրա քաղաքական նպատակը կամ քաղաքական մաքսիմումը սա է, ապա ես շնորհավորում եմ նրան։ Այսինքն կարծում եք, որ սկզբունքայնության խնդիր ունի Էդմոն Մարուքյանը։ Էդմոն Մարուքյանը միշտ ունի սկզբունքայնության, ինչպես նաեւ կողմնորոշվելու կարիք, որովհետև մի կողմից երբ նպատակահարմար է իրեն, նա խոսում է իշխանության շահերից կամ տանում է կառավարության ուղերձները, մյուս կողմից երբ որ քամիները փչում են օրինակ հյուսիսից, նա այսպես կտրուկ փոխում է իր քաղաքական կողմնորոշումը։ Ես կարծում եմ, որ եկել է ժամանակը, որպեսզի հստակորեն հասկանա ինչ է ուզում Էդմոն Մարուքյանը, արդյոք նա կուսակցության ղեկավար է թե ոչ, թե նոր կուսակցության փնտրտուքներով նոր քաղաքական անձրևանոցներ է փնտրում։ Այդ առնչությամբ նաև ընդդիմությունը բավական, այսպես ասած, իրարամերժ հայտարարություններ արեց, օրինակ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ ես ավելի պրագմատիկ մարդ եմ եւ մտնել մի process-ի մեջ, որը զրոյի ձգտող հաջողության հավանականություն ունի, ինձ համար հետաքրքիր չէ։ Փոխարենը Սերժ Սարգսյանը ասաց, որ բոլորդ միավորվեք, գնանք impeachment անենք, այսինքն այստեղ նաև իրար հետ այսպես երկրորդ նախագահը այլ բան է ասում, երրորդ նախագահը այլ բան։ Ասեմ, որ երկրորդ եւ երրորդ նախագահները արդեն անթակույց դիրքավորվում են 2026-ին ընդառաջ եւ փորձում են իրենց քաղաքական տարաձայնությունները եւ հակասությունները արդեն գաղափարական ֆոնի վրա տանել եւ եթե մինչ այս մենք տեսնում էինք, որ երկրորդ եւ երրորդ նախագահների կողմնակիցներն են գտնվում այսպես քաղաքական կսմիտների եւ քաղաքական փոխհրաձգությունների, մեղադրանքների քննադատությունների մեջ, ապա արդեն հենց առաջի դեմքերով են իրենք հանդես գալիս, ասեմ ավելին, որ այս քաղաքական տարաձայնությունները վերածվել են արդեն կոնկրետ մեղադրանքների եւ ես այս տեսանկյունից նաեւ շատ կարեւոր եմ համարում այս հերակա երկխոսություն, բնականաբար սա դժվար է ասել, այս հերակա իրար պատասխանելը, որտեղ ես կարծում եմ շատ լուրջ քաղաքական իրադարձությունների վրա մենք կարող ենք հետևություններ անել եւ լույս սփռել, մասնավորապես մարտի 1-ին կցանկանամ անդրադառնալ, ըստ երևույթին խոսելով մարտի 1-ի մասին ուղակի եւ անուղակի երրորդ նախագահը կարծես թե այդպես էլ չի ներել երկրորդ նախագահին մարտի 1-ը իր իշխանության տարիների ժամանակ իրականացնելու եւ այս ծանր բեռը Սերժ Սարգսյանի վզին եւ նրա քաղաքական ուժի վզից կախելու համար, իսկ երկրորդ նախագահը չի ներում Սերժ Սարգսյանին, որ նա 2018 թվականին առանց իր հետ խորհրդակցելու իշխանությունը փոխանցել է Նիկոլ Փաշինյանին։ Նախ ասեմ, որ 2018 թվականին իշխանությունը Սերժ Սարգսյանի մոտ չէր այլևս, ապրիլ ամսից սկսած իշխանությունը վերադարձվել էր ժողովրդին, քանի որ ժողովուրդն է իշխանության տերը, եւ արդեն 2018-ի արտահերթ ընտրությունների միջոցով ժողովուրդը իր իշխանությունը փոխանցեց Նիկոլ Փաշինյանին։ Բայց այնուամենայնիվ ես շատ մեզ համար, երրորդ ուժերի համար եւ
քաղաքական դաշտում գործող այլ քաղաքական ուժերի համար, ովքեր կառուցողական են, առողջ են եւ կարող են պրագմատիկ դատել, ես կարծում եմ, որ այս քաղաքական երկխոսությունից մենք կարող ենք շատ կարեւոր ռացիոնալ հետևություններ եւ դատողություններ անել։ Օրինակ, որ մարտի 1-ը ըստ երևույթին համաձայնացված չի եղել Սերժ Սարգսյանի հետ, այլ պարտադրված է եղել Սերժ Սարգսյանին, եթե նա այնուամենայնիվ գնում է վերցնում է իշխանությունը, իսկ բոլորս գիտենք, որ ընտրությունները կեղծված էին։ Ռոբերտ Քոչարյանի կողմից է ուզում եք ասել պարտադրված եղել։ Այո, միանշանակ։ Սերժ Սարգսյանը այդքան թույլ մարդ էր, որ իրեն պետք է պարտադրեին, Տիկին Ստեփանյան։ Ես կարծում եմ որոշակի քաղաքական առևտրի շրջանակներում այնուամենայնիվ Սերժ Սարգսյանը գնաց իշխանությունը վերցնելու ճանապարհով, միաժամանակ չներելով Ռոբերտ Քոչարյանին մարտի 1-ի համար։ Ի վերջո տեղի է ունեցել սարսափելի բան, հայկական բանակը դուրս է բերվել Հայաստանի Հանրապետության ժողովրդի դեմ, ով ընդհանրապես փորձում էր իր անհամաձայնությունը հայտնել նախագահական ընտրությունների վերաբերյալ։ Հետո օրեր անց արդեն մենք տեսանք այդ քաղաքական առևտրի կոնկրետ առարկայական դրսևորումները, մասնավորապես, որ օրինաց երկիր Բարգավաճ Հայաստան, Հայ հեղափոխական դաշնակցություն եւ Սերժ Սարգսյանի հանրապետական կուսակցությունները հայտարարեցին, որ կիսում են քաղաքական պատասխանատվությունը եւ այն կցանկանամ անդրադառնալ նաեւ եւս 1-2 այսպես տարածված խնդիրների, որ հիմա արդեն ժամանակն է, որ հնարավոր է մարտի 1-ի համար կոնկրետ պատասխանատվություն ենթարկվեն որոշակի անձինք, այսպես արդեն քաղաքական պատասխանատվություն կիսողները իրենցից փորձում են հեռացնել այդ մասնակցությունը դրան կամ այդ քաղաքական առևտրին։ Տեսեք, դուք ասում եք առևտուր, որ ինչ որ առումով գուցե պարտադրվել է Սերժ Սարգսյանին, բայց Սերժ Սարգսյանը ասաց, որ իհարկե բոլորդ միավորվեք, գնանք, անենք այդ գործընթացը, սպասենք Հայաստանից մի հատված էլ տան Ադրբեջանի նոր իշխանափոխություն լինի, ոչ, ես դրան համաձայն չեմ, հիմա պետք է անել, ես այս կյանքում երկու բան եմ ուզում՝ իշխանափոխություն եւ ընկերներիս ազատ արձակումը Բաքվի բանտից։ Շնորհակալ եմ հարցի համար, նախ իմպիչմենտի գործընթացը չեն սկսել մեր երկու նախկին գործընկերները, դրանք սկսել են Սերժ Սարգսյանի քաղաքական ուժի հետ շատ խիստ կապակցվածություն ունեցող երկու անձինք։ Հետնացու առաջարկում են հենց ձեր նախկին երկու գործընկերները։ Այո, բայց այստեղ շատ հետաքրքիր է, որ իսկապես այստեղ խնդիրը ոչ այնքան Հայաստանի Հանրապետության վարչապետին իմպիչմենտին ենթարկելու գործընթացներ, ինչպես նշում էին այդ երկու, չգիտեմ, հասարակական գործիչ, նրանց անվանեմ քաղաքական, թե հասարակական գծի քաղաքական, խոսքը Էդգար Ղազարյանի եւ Նարեկ Մալյանի մասին է, այստեղ վստահաբար սլաքները ուղղված են երկրորդ նախագահին եւ մասնավորապես Հայաստան Դաշինքին, նրանք փորձում են ասել, որ Հայաստան Դաշինքը մոլորեցնում է եւ պատրաստվում է 2026 թվականին դարձյալ խաբել հայ ժողովրդին եւ մոլորության մեջ գցել կամ փակել քաղաքական դաշտը այլ կուսակցությունների, դաշինքների կամ ուժերի համար։ Ձեր հարցի երկրորդ հատվածը, որ ասաց Սերժ Սարգսյանը, որ ես այս կյանքում երկու բան եմ ուզում՝ իշխանափոխություն եւ ընկերներիս ազատ արձակումը Բաքվի բանտից, սպասենք Հայաստանից մի հատված էլ տան Ադրբեջանի նոր իշխանափոխություն լինի։ Շնորհակալ եմ, ուրեմն Հայաստանի Հանրապետությունից որևէ հատված Ադրբեջանին չի զիջվել եւ երբ որ նրանք օրինակ տարբեր ֆորմատներում կամ տարբեր հարթակներում այդպես խոսում են, թե Հայաստանի Հանրապետությունը Կիրանցում ինչ որ քանի սանտիմետր հող է զիջել եւ այլն, դրանք բացարձակապես որևէ քաղաքական քննադատության կամ որևէ փաստարկի չեն դիմանում եւ երբ որ մենք նրանց հրավիրում ենք երկխոսության կամ ազգային ժողովում հնարավորություն ենք ունենում պատասխանելի նրանց հարցերին, ապա ընդհանրապես նրանց կողմից այս հարցերը չեն հնչում։ Այ հիմա եթե օրինակ ուշադիր լսեք, երբ որ այն ժամանակ խոսում էին հայկական եկեղեցին մնում է Ադրբեջանի տարածքում կամ երեխաները դպրոց չեն գնում եւ այլն, այսօր մենք ունենք մի շարք քաղաքական որոշումներ, այդ թվում նաեւ այդ պատի կառուցումը, այսօր ընդդիմությունը մեզ մեղադրում է պատի ոչ այսպես ամուր կառուցելու մեջ, խոսում են պատի ճաքի մասին, բայց օրինակ այլևս չեն խոսում եկեղեցու մասին, այլևս չեն խոսում նրա մասին, որ Կիրանցից մարդիկ են դուրս գալի, չեն խոսում նրա մասին, որ օրինակ երեխաները դպրոց չեն գնում։ Այսինքն ուրիշ բան է, երբ իրենց այսպես հարմարավետ դահլիճներում կամ հարթակներում խոսում են իշխանությունների մասին, բայց բոլորովին ուրիշ բան է, մենք նրանց հրավիրում ենք երկխոսության ճշտելու համար քանի սանտիմետր եւ որ համայնքից ենք օրինակ մենք զիջել Ադրբեջանին։ Սա միանշանակ մենք շարունակելու ենք մեր սահմանագծման եւ սահմանազատման գործընթացը, կոնկրետ հանձնաժողովները սրա վրա աշխատում են եւ Սերժ Սարգսյանը ես հասկանում եմ, որ գտնվում է այն տարիքում, որ ավելի շատ երազում է, քան գործում, որ ավելի շատ ազատ ժամանակ թերևս անցկացնում է իր թորների հետ եւ որոշակիորեն հետ է քաշվել քաղաքականությունից Հայաստանի Հանրապետությունում
մասնավորապես երկրորդ նախագահի եւ երրորդ նախագահի գործելավոճին սպეციფიկ մեթոդներով այլևս չի իրականանալու։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը փոխվելու է միմիայն քաղաքական ընտրությունների միջոցով, որը տեղի կունենա 2026 թվականին։ Եվ բնականաբար բոլորը հնարավորություն ունեն մասնակցելու ընտրություններին, բնականաբար բոլորը պետք է ներկայանան իրենց քաղաքական ծրագրերով, Հայաստանի զարգացման տեսլականներով, ոլորտային ռեֆորմներով եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը որ քաղաքական ուժի ծրագիրը որ ավելի ընդունելի, ավելի ռեալ, ավելի իրականանալի կլինի, նրան էլ կգնա եւ իր վստահության քվեն կտա։ Հետեւաբար այս ելույթները իշխանափոխության երազանքներով եւ այլն, ես կարծում եմ կմնան որպես երազանք։ Այսպիսի մի հարց էլ Տիկին Ստեփանյան, տեսեք դուք ասացիք, որ հասարակական երկու գործիչներ են, չէ՞, այդ իմպիչմենտի գործընթացը նախաձեռնել, բայց դա այդքան լայն հնչեղություն չէր ստանա, եթե այդ երկու նախկին ձեր թիմակիցները այդպես չբերեն մտցնեն ազգային ժողովի օրակարգ, որովհետև դա կմնար ազգային ժողովի պատերից դուրս, հասկանում ենք, որ այդտեղ խնդիրը հիմնականում Հայաստան խմբակցության հետ էր կապված, այսինքն այդպես չէր դառնա քննարկման թեմա, եթե ձեր երկու նախկին թիմակիցները դրանք չբերեն, անդադ մտցնեին ազգային ժողովի պատերից ներս, լրատվամիջոցներին հարցազրույց տային, այսպես ասած, իրենց ընդդիմադիր կեցվածքը փորձեն կարծես թե ամրապնդել դրանով։ Դարձյալ շնորհակալ եմ հարցի համար։ Ես ի սկզբանե ասացի, որ իմպիչմենտի գործընթացը Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնանկության կամ անվստահություն հայտնելու էր, որ հետ որևէ կապ չուներ։ Դրանք այս երկու քաղաքական ուժերի միջև ինչ որ տարաձայնություններ հարթելու կամ ինչ որ կոնկրետություն մտցնելու մասին էր։ Եվ երկրորդ, ես իհարկե չեմ տիրապետում շատ մանրամասներին, բայց որոշակիորեն ճանաչելով Էդմոն Մարուքյանին եւ ճանաչելով իմ երկու նախկին գործընկերներին, ես կարծում եմ, որ չեմ բացառում, որ նույնիսկ Էդմոն Մարուքյանն է զանգել եւ նրանց խնդրել, որպեսզի իր տեխնատությունը առաջ տանեն, բայց ես եւս մեկ անգամ կցանկանամ ընդգծել, որ այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում անգամ փոքրիկ քայլը, փոքրիկ խոսքը, հա այդ տարբեր այդ թաքստոսներից դուրս եկած կամ վաղուց քաղաքականությունը թողած այլ գործերով զբաղված եւ այժմ նորից քաղաքական դաշտում հայտ ներկայացնող այս բոլոր քաղաքական գործիչների ակտիվությունը պետք է դիտարկել միմիայն 26 թվականի ընտրություններին ընդառաջ, այստեղ ուղղակի խնդիրը բոլորովին այլ է եւ մեր ընտրողների Հայաստանի Հանրապետության ժողովրդի, ինչպես նաեւ բոլոր քաղաքական ուժերի, որպեսզի հասկանանք, թե հատկապես օրինակ Էդմոն Մարուքյանը որ քաղաքական ուժին է հարում եւ հատկապես որ քաղաքական ուժի ներկայացուցիչն է։ Բնականաբար կան որոշակի խոսակցություններ կապված նրա մտերմիկ հարաբերությունների հետ, օրինակ երրորդ նախագահի Փեսայի հետ եւ կան մամուլում բազմաթիվ են տեղեկությունները, որ օրինակ ֆինանսավորվում է Էդմոն Մարուքյանը երրորդ նախագահի Փեսայի կողմից կամ առնվազն նրա քաղաքական նպատակները կամ շահերն է առաջ տանում, բայց սրանք փաստեր չեն, մամուլում տեղ գտած նորություններն են, իսկ մամուլում տեղ գտած նորությունների վրա միշտ չէ, որ պետք է 100%-ով մենք հենվենք։ Այնուամենայնիվ ես կարծում եմ, որ Էդմոն Մարուքյանը ինքն է անձամբ զանգել եւ խնդրել, եւ քանի որ նաեւ մեր երկու նախկին գործընկերները խնդիր ունեն իրենց կուսակցությունն է այսպես քաղաքական դաշտում շրջանառելու, որպեսզի մարդիկ նրանց մասին շատ խոսեն, որպեսզի նրանք եւս կարողանան հայտ ներկայացնել 26-ին ընդառաջ, ես կարծում եմ, այս ուղղակի այդպես փոքրիկ քաղաքական տեխնոլոգիա է, որ փորձում ենք իրարել։ Ձեր հարցազրույցներից մեկում ասել եք, որ ընդդիմությունն այլ տարբերակ չի թողնում, քան քաղաքական վենդետան է։ Ինչ նկատի ունեք։ Նկատի ունեմ, որ որոշ դեպքերում մենք օրինակ տեսնում ենք, որ մեր ընդդիմադիրները նորմալ, կառուցողական, արդյունավետ քննարկումներ եւ աշխատանքային հանդիպումներ են ունենում օրինակ հանձնաժողովներում։ Մենք բազմաթիվ ֆորմատներ ունենք նախագծերի քննարկման շուրջ կամ ռեֆորմների քննարկման շուրջ, որոնք հիմնականում տեղի են ունենում ոչ աշխատանքային ֆորմատով եւ այստեղ նույնպես ընդդիմադիրները ներգրավում են աշխատանքներում, առաջարկներ են ներկայացնում, մի խոսքով բավականին բուռն է նրանց մասնակցությունը եւ մենք տեսնում ենք բոլորովին այլ պատկեր եւ իրավիճակ, երբ որ այս նույն ընդդիմադիրները օրինակ արդեն ազգային ժողովում են, տեսախցիկները միացված են եւ նրանք գուցե թե պետք է հաշվետվություն տան իրենց քաղաքական տերերին, այստեղ բոլորովին այլ վարքագիծ ենք տեսնում մենք նրանց կողմից։ Քաղաքական վենդետան այն է, որ եթե մենք միջև հիմա ինչ որ հարցերի շուրջ շատ բաց չենք խոսել, օրինակ գտել ենք, որ կան թեմաներ, որոնք տաբու են, կան թեմաներ, որոնք զգայուն են, կան թեմաներ, որոնք ավելորդ անգամ զգացմունքային ալիքներ կառաջացնեն հասարակության մեջ, մենք փորձել ենք սրան չանդրադառնալ, որտեղ այս պահին կարծում ենք Հայաստանի Հանրապետությունը այլ մարտահրավերներ ունի արտաքին եւ ներքին,
Եվ փորձում ենք սրանով առաջ գնալ, որովհետև օրինակ միջազգային հարթակներում շատ կարևոր է, որպեսզի Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը, անկախ նրանից թե որ ֆրակցիայի ներկայացուցիչն է, կոնկրետ եւ միահամուռ խոսեն, հանդես կան որպես մեկ երկչախումբ, առաջին, երկրորդ, երրորդ պայմանական ասած ջութակների ձևով։ Բայց երբ որ մենք տեսնում ենք, որ այս խնդիրները նաեւ արտաքին ճակատում են բախվում, այսինքն նրանք առաջ են տանում իրենց հատվածական եւ կուսակցական շահը, չեն կորցնում հնարավորությունը փոքր վրեժ խնդրությամբ լծված իշխանությունների դեմ Հայաստանի Հանրապետության շահերին վնասել, մենք այլևս չենք խորշելու խոսել այնպիսի թեմաներից, որոնք մինչ այժմ տաբու են եղել եւ մասնավորապես իմ գործընկերներից շատերը, նաեւ ես քաղաքական հայտարարությունների ժամին օրինակ խոսեցինք, որ Սերյան Օհանյանը լինելով Հայաստան դաշինքի ղեկավարը անդադ խոսում է բանակի ռեֆորմներից, անդադ խոսում է, որ իբր մենք բավարար չափով գումար կամ ռեսուրս չենք դնում բանակի արդիականացման մեջ, բայց օրինակ փաստորեն մենք իհարկե դա վաղուց գիտեինք, բայց չէինք ուզում որպեսզի դա դառնար հանրության սեփականություն, նրանց շարքերում նստած են падգամավորներ, ովքեր իրենց զավակներին դարձնում են Վրաստանի Հանրապետության քաղաքացիներ, որ բանակից խուսափեն։ Նրանց շարքերում նստված են բազմաթիվ մարդիկ, որպես բուռն, այսպես զինված ուժերի հետ կապված տարբեր փոփոխությունների կամ Սերյան Օհանյանն է իր զավակներին դարձրել Վրաստանի քաղաքացիներ։ Ես կարծում եմ, եթե իրենք այդ չափ ազնիվ են եւ այդ չափ սրտացավ են Հայաստանի Հանրապետության եւ անվտանգային համակարգերի բանակի համար, հրաշալի առիթ է մենք եկող շաբաթ նորից սկսում ենք մեր քարորյան, այ իրենք քաղաքական հայտարարությունների ժամին կարող են գալ եւ խոսել իրենց իսկական նպատակների, իսկական նկրտումների եւ իսկական իրավիճակի մասին։ Տիկին Ստեփանյան, նախորդ շաբաթ էր կամ գուցե շատ ավելի շուտ, 1-2 շաբաթ առաջ ազգային ժողովում տեղի ունեցած այդ վիճաբանություն, հայհոյանքներ, ընդ որում երկու կողմերից, չեք կարծում, որ հասարակությունը արդեն հոգնել է այն ինչ որ տեսնում է պարբերաբար խորհրդարանի նիստերի դահլիճում, հիմա նաև Երևանի ավականու նիստերն են այդպեսին դարձել։ Ես կիսում եմ ձեր մտահոգությունը եւ բազմաթիվ են եղել այն հնարավորությունները, որոնք ես օգտագործելով եւս մեկ անգամ փորձել եմ ներողություն խնդրել մեր քաղաքացիներից, վստահեցնում եմ, որ այդ դժգոհությունները նաեւ մեր մեջ կան, մենք տարբեր քննարկումներ ունենք, նաեւ լսում ենք քաղաքացիներին, ինձ զանգահարել են անգամ զոհված զինվորների ծնողներ, որ ասել են մենք ձեզ այդ ամենի համար ազգային ժողով չենք գործուղել, խնդրում ենք զբաղվեք ձեր աշխատանքով, խնդրում ենք այս ոլորտին անդրադարձեք, այն ոլորտին անդրադարձեք, սա եւս մեկ առիթ է, որ ես ներողություն խնդրեմ այն պատկերների համար, այն իրավիճակի համար, որ եղավ Հայաստանի Հանրապետության օրենսդիրում։ Մյուս կողմից գիտեք դժվար է մարդկային համբերությունը կառավարել, երբ մարդիկ խոսում են այն ամենի մասին իբր որպես մեղադրանք, երբ իրենք հենց այդ ամենի ծնունդն են։ Խոսում են ընտրակեղծիքներից մոռանալով, որ դրանց ընտրակեղծիքի մենաշնորհը իրենց է պատկանում։ Ես 2003 թվականին եղել եմ հանձնաժողովի անդամ, երբ դարձյալ նախագահական ընտրություններին եւ ինձ որևէ մեկը չի պատմել։ Ես անձամբ եմ տեսել, թե ինչպես էին վարվում ընդդիմադիր դաշտի քաղաքական գործիչների վստահված անձանց հետ։ Ես տեսել եմ, թե ինչ է տեղի ունենում քվեատուփերի հետ։ Ես տեսել եմ ինչպես են տեղի ունենում լցոնումները։ Ես տեսել եմ ինչպես են ծեծի հայհոյանքի բռնությունների միջոցով մարդկանց վախեցնելով վերում հասցնում քվեախցիկ։ Գիտեք, ես ամենի հեղինակը լինելով, այս ամենի սեփականատերը լինելով, մեզ մեղադրելով տարբեր հարցերում մարդկային համբերություն է եւ ցավում եմ, որ այդ համբերությունը մեկ-մեկ սպառվում է եւ մենք ուղղակի արձագանքում ենք իրենց։ Ես խնդրում եմ, որ սա կարեւորենք, որ մենք չենք սկսում այս ամենը, մենք պարզապես արձագանքում ենք։ Հիմա թե ինչքանով սա կշարունակվի, ես կարծում եմ ընդդիմության, սա նաև մեր քաղաքական կարողությունների, մեր զսպվածության փորձադաշտը պետք է լինի, փորձաքարը պետք է լինի, որպեսզի մենք այո չսադրվենք եւ առաջ տանենք մեր քաղաքական օրակարգը։ Չեք կարծում, որ արժևում, քանի որ 26-ի ընտրություններն են, նիստերը պետք ենթադրում են, որ պետք է ավելի թեժ լինեն։ Հենց այդ ամենը հաշվի առնելով ես շեշտեցի, որ մենք պետք է մեր քաղաքական զսպվածությունը, մեր քաղաքական համբերատարությունը եւ հանդուրժողականությունը, մեր լիբերալիզմը հաշվի առնելով մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այլևս չսադրվենք եւ չհայտնվենք այնտեղ, որտեղ որ մեր ընդդիմությունը մեզ փորձում է բերել, որտեղ իրենք այնտեղ ավելի ուժեղ են։ Այդ հայհոյանքների, այդ աղմուկի մեջ քաղաքական օրակարգերը կորցնելու եւ կարեւոր ուղերձները կորցնելու տեսանկյունից ես կարծում եմ, որ
այս քարորիայում արդեն մենք բոլորովին այլ պատկեր կունենանք եւ դարձյալ հաշվի առնելով 2026-ը մենք դեռևս ունենք բազմաթիվ ծրագրեր, հրատապ, անհրաժեշտ առաջնահերթություն ունեցող նախագծեր, որ ես կարծում եմ պետք է առաջ տանեն։ Սա շատ կարևոր հարթակ է նաեւ վտուղերձները հանրությանը փոխանցելու տեսանկյունից մի քիչ էլ քաղաքական մշակույթի խնդիր կա։ Ես կարծում եմ, որ մենք այո Հայաստանի Հանրապետության բոլոր կառավարությունները մի քիչ կաղում են քաղաքական մշակույթի տեսանկյունից եւ այո մենք պետք է անկախ նրանից որ քաղաքական խոսքը միանշանակ մեկնաբանելի չէ, հաճախ այլաբանություններ ենք օգտագործում կամ այլ նկարագրական բնութագրիչ խոսքերի ենք դիմում, բայց այդ խոսքի ստերիլությունը, խոսքի հիգիենան պետք է անպայման պահպանվի, դա խոսքը հանրային գործիչների մասին է։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ իմ հյուրը Հայաստանի ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լիլիթ Ստեփանյանն է։ Շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։